Ինչքան ժամանակ է, որ արդեն ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի դիմաց հացադուլ եք իրականացնում։ Այսօր 8-րդ օրն է։ Իսկ ինչպես է ձեր ինքնազգացողությունը, ինչպես եք ծեծկում։ Բավարար դեռ ուժ ունեմ պայքարելու։ Բժիշկներ չեն եկել այս 8 օրվա ընթացքում։ Մի անգամ եկել են, ճնշման հետ մի քիչ խնդիր կա, բայց դա բնական երևույթ է, էլի։ Հացադուլի ժամանակ։ Ինչ եք կարծում, հացադուլը ինչ-որ էական փոփոխություն կտա։ Միանշանակ կտա, հաստատ կտա։ Ժամանակի հարց է։ Ընդհանրապես իրար պետք է հավատանք, վստահենք ու մի գաղափարի շուրջ հավաքվենք։ Ձեզ նաև այցելել է Մանեթ Հանդիլյանը, ով Ազատության հրապարակում է հացադուլ իրականացնում։ Ինչ եք զրուցել։ Միգուցե միանաք նրան Ազատության հրապարակում։ Ինչ պլաններ ունեք։ Շատ դրական կարծիք թողեց Մանեթ Հանդիլյանը ինձ վրա, ճիշտ ասած։ Զրուցել ենք, մտքերի փոխանակում է տեղի ունեցել։ Մեկ էլ միանալու հետ կապված էլի, մենք գաղափարներով նույն ուղղությամբ ենք եթում ու էական չի, ես որտեղ եմ, նա որտեղ է, կարևորը սենց ասած գործը արվում է, ես իմ օրակարգ ունեմ, իրենք իրանց օրակարգը ունեն, դե եթե անհրաժեշտություն լինի, ես խնդիր չեմ տեսնում, իրանց հետ է կշարունակեմ հացադուլս կամ մեկ այլ մարդու հետ, սենց ասեմ, եթե իմ օրակարգը ես վերջացնեմ, կարողանամ իրականացնեմ այն ինչ որ ես մտածում եմ, դրանից հետո մեծ սիրով ինձ համար խնդիր չի ինչ որ մեկին միանալը, կարևորը որ արդյունք տա։ Ինչ եք պատրաստվում անել այստեղից հետո, երբ հացադուլը օրինակ կդադարեցնեք։ Ստեղից հետո որոշել եմ այսօր այսինքն էլի, գնամ Ռուսաստանի դեսպանատուն, այնուհետև Ամերիկայի դեսպանատուն, Ֆրանսիայի, սենց Մինսկի խմբի համանախագահների տամնա գլխավոր պետությունների դեսպանատան դեմը, որովհետև իրոք ինձ մի հարց է հուզում, հարցս հետևյալն է, երբ որ ժամանակին դիտորդները գնում էին Արցախ, Արցախից հետո գնում էին Ադրբեջան, ուզում հասկանամ տերարիստների մոտ էին գնում սկզբից, քանի որ այսօրվա օրով իրանց հոդվածներից մեկը տերարիստն է, այսինքն ահաբեկչության մեղադրանք առաջ քաշվում, մի հատ հասկանանք ահաբեկիչների հետ ինչ կապ ունեն տվյալ երկրները։ Այսինքն ինչ որ օգուտ կտա դեսպանատների առջև հացադուլ իրականացնելը, այլ կառույցների դեմ հացադուլ իրականացնելը, ինչ եք կարծում։ Օգուտ կտա, բայց մենք պետք է Հայաստանով չսահմանափակվենք, էլի ճիշտ ասած, բարև ձեզ։ Ստեղից պետք է ինչ-որ մի բան սկիզբ առնի, ես մտքեր ունեմ, միգուցե շատ շատերը չկիսեն իմ մտքերը ինձ հետ, բայց սա այն հարցն է, որ պետք է մարդիկ մի կողմ դնեն էմոցիաները, մի կողմ դնեն մեր գեիների լավ ու վատ կողմերը, հասկանան, որ իրենք հայ են, իրանք այս պայն հալածվում են ու հալածվում են ոչ մենակ իրանք, այլ նաև սենց ասած դա մեզականա մեզ է վերաբերվում։ Նաև ինչ պետք է լինի, որ օրինակի համար այսօր ունենք ուժեր, օրինակ կառավարությունն է, ընդդիմությունն է, սովորական ժողովուրդն են, որոնք որ ոչ մի բանի մեջ աշխատում են չխառնվեն։ Ինչի բոլորը միասնական ուժերով ենթադրենք չհավաքվենք Ազատության հրապարակում մեր չպահանջենք մեր ռազմագերիներին, ցույց տանք, որ մենք պահանջատեր ենք վերջի վերջը, որովհետև հայ ինքնստինքյան պետք է պահանջատեր լինի։ Դրանով ենք մենք տարբերվում մեր անցած ճանապարհով։ Բոլորը այսինքն մի հարցի շուրջ աշխատեն, ոչ մի կառույց, ոչ մեկին չխոչընդոտի։ Այսինքն չեմ դիմում ուղիղ կոչով, չգիտեմ, մեր կառավարությունը, բայց համենայն դեպս դինում են դեպքեր շատ պարզ հստակ ասեմ, որպես ժողովրդից եկած մարդ, որ ասում են, այս հավաքին պետք չի գնաք, նկարվում են, այդ մարդկանց գործից հանում են, չէ, բոլորը թող նեյտրալիտետ պահեն, թող ամեն մեկը իր խղճով շարժվի, հավաքվենք, դիմենք ամբողջ աշխարհին, մեր սփյուռքին դիմենք, մեր եղբայրներին, քույրերին, մայրերին, ովքեր որ ուժ ունեն պայքարելու, ովքեր որ հնարավորություն ունեն պայքարելու, բոլոր դեսպանատների դեմ Ադրբեջանի բոլոր երկրներում ակցիաներ իրականացնեն բողոքի, որովհետև ճիշտը անտեսվում է եւ
Ամենակարևորը, որ ես կուզենամ իմ միտքս կիսեմ բոլորի հետ, հավաքի ժամանակ մենք երբեք չպետք է քաղաքականացնենք, մեղավորները գտնենք, մեղավորը Ադրբեջանի Հանրապետությունն է եւ այդ հավաքի ժամանակ խոսեն մենակ մասնագետները, իրավաբանները, մարդու իրավունքի պաշտպանները, ովքեր որ կետ առ կետ կներկայացնեն համայն աշխարհին Ադրբեջանի կողմից թույլ տված սխալները եւ անօրինականությունները, որպեսզի բոլորը տեղեկացված լինեն։ Դուք նշեցիք, որ 8 օր է ինչ հացադուլ եք իրականացնում ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի առջև, օրինակ ինչ արձագանքներ եք ստացել գրասենյակի աշխատակիցներից։ Դրական նոր որ բարևեցի ճիշտ ասած այդ խոսալուց Ֆրանսոյե Ժակոբը անցավ ՄԱԿ-ի, եթե չեմ սխալվում, տնօրենն է, շատ դրական։ Ես իրենցից գոհ եմ մարդկային վերաբերմունքի, ամեն ինչով փորձում են ինձ օգտակար լինեն, նույն ձև աջակցություն հայտնում են ձեզ։ Միանշանակ, այսօր որին վրանը ստեղ դրած է, իրանք էլ են թույլ տվել, ասել են մենք խնդիր չենք տեսնում, կարող եք ձեր վրանը դնել, բացի ձեր վրանը դնելուց այստեղի անվտանգության աշխատակիցներն է շատ լավ են վերաբերվում։ Ինձ ինչ անհրաժեշտ է օրինակի համար, խնդրում եմ, չէ, բախ չկա։